Alo, ուրես Վարդան. Իսկ դու որտե՞ղ ես. Տանն եմ. Դե բացի դուր. Դու ես հիմա զանգում. Հա, բացի դուր ասում եմ. Լավ. Ես էլ ուզում էի արդեն բանալիով դուրս բացեի, մտածեցի կվախենաս. Աննակ ասես ինչ ա եղել, ինչի դուրս չէի բացում. Նոր դու էիր դուրս եցում. Անհաբայելով. Չէ Վարդան, երկու րոպե առաջ. Աննա, չեմ հասկանում, ինչ տարունակ հարցրել ես. Վարդան, ինչ կա չհասկանալու, պարզ հարց եմ տալիս. Աննա, ինչ ես գոռում? Խնդրում եմ, ասա, երկու րոպե առաջ դու էիր դուրս թակում, թե չէ? Աննա, ես նորը մեկ եմ. Աստված իմ. Աննա, կարող ասես ինչ ա եղել? Նոր դուրը թակում էին, հետո զանգեցին, մոտեցա, մարդ չկար, ես քնած էի այստեղ, հետո զանգեցին տան հեռախոսին, վերցրի, ոչ մեկ չէր խոսում, ես մի քանի անգամ ասեցի ալո, լսում եմ, բայց ոչ մեկը չէր խոսում. Աննա, ինչ անենք, հնարավոր է սխալվել են, խես խառնվել իրար. Վարդան, զգացվում էր, որ լսում են, հասկանում ես, ես մի քանի անգամ կրկնեցի, մի քանի անգամ ասեցի լսում եմ, ես վախենում եմ, Վարդան, շատ եմ վախենում. Աննա, սոսմնա. Ինչի՞ չես հավատում, Վարդան, ինչի՞ չես հավատում. Աննա, ասում սուս, էլի անսուս, խնդրում եմ մի խոս այդ թեմայով. Ես իսկականից սկսում եմ արդեն վախենել. Վարդան, ես գիժ չեմ, ես ոչ մի բան հենց այնպես չեմ ասում. Հասկանում ես, ինձ ինչ-որ մեկը հետևում ա, Վարդան. Չէ, ես իրոք սկսում եմ վախենել, այն սկսում եմ վախենել քո համար. Վարդան, ինձ հետևում են, արդեն քանի անգամ ես նույն մեքենան եմ տեսնում, անընդհատ նույն մեքենան, հասկանում ես? Ամեն ինչ մեքենան? Ընկերության մոտ, տան մոտ, Մարիանայի աշխատանքի վայրում. Ամեն ինչ մեքենայի մասին ես խոսում? Չէ Վարդան, դու ինչ չես հավատում. Աննա, հանգստացի, քեզ ոչ ոք չի հետևում. Հետևում եմ, Վարդան. Այսօրվա զանգերը, դուրը ծեծելը. Աննա, ես հենց նոր եմ եկել, Աննա, նոր եմ եկել, ես դրսում ոչ ոքի չեմ տեսել. Դրսում ոչ մեկ չկա.
որ սրանք չեն ջոգում, որ ես սրանց հավեսը չունեմ։ Մարիշ, վերցրու էլի։ Իսկ եթե տուն զանգեմ։ Ասա։ Ուր ես այ ախպեր։ Ասա, ինչ ես ասում։ Տանն ես։ Հա։ Գալիս եմ, ինչի։ Չէ, մի արի։ Արդեն գալիս եմ, 10 րոպեից ինչի։ Չէ, ասում եմ, չես հասկանում։ Դա ի՞նչ ա եղել։ Ոչ մի բան չի եղել, հաջող։ Կարան քեզ էր հարցնում, զանգումը չես պատասխանում։ Ինձ մի զանգեք։ Լավ, ոնց կուզես, չենք զանգի։ Գոնե ասա գործի գալու ես։ Վերջան, մորացի լավ ես ամեն ինչ։ Հավ այնց հետևում արդեն։ Աննա, քեզ ոչ ոք չի հետևում։ Ախր ոնց ինչ ես հավատում։ Ան, արի գնանք պարկի հանգստաց։ Չէ։ Աննա, մորացի ես ամեն ինչ դեպի մասին ու արի լավ։ Քեզ իրոք հանգիստալ պետք։ Մի քիչ քնի ու հանգստացի։ Չեմ ուզում, արդեն թող։ Արի։ Արի, լավ, արի գնանք։ Արի։ Ներկաց։ Արի։ Արի գնանք, չէ։ Ներկաց։ Ես քեզ տենց վահում թե չէ, բայց գնալով ավել ես հետո կրկրում դու ինձ։ Ինձ դու քնած չես։ Չէ, քնած էի։ Մուակի պատահանից քեզ տեսա ու մի անգամից եկա։ Այո, պիսի։ Ելեն ստեմ։ Դե հիմա պապի ոնց է դպրոցում անցնում։ Շատ լավ անցնում։ Ընդեղ լիքը խաղեր ենք խաղում, դե սեպտեմբերի 1-ն էր, չէ՞ եկա։ Լիքը խաղեր ենք խաղում, դասերն է շատ լավ էր։ Հա։ Դու ինձ վաղը կտանես դպրոց։ Անպայման։ Դե հիմա գնա քնի, որ շուտ արթնանաս, հա, բայց ինձ է պետք արթնանաս, գիտես։ Հիմա արջի գնամ քնեմ, կարողա վաղը քնած մնա։ Դե ուրեմն հիմա վազելով գնա քնելու, լա։ Ոդի բոնջա, օգ, դե գնա, գնա դե։ Գնա, բարի գիշեր։ Բարի գիշեր։